Շինարարության բարեկարգման վարչության Երևան նախագիծ ընկերությանը սկողական 51 զեկուցել մանկական երկաթուղու թունելներում վերանորոգում իրականացնելու նախագծային աշխատանքների մրցույթի արդյունքների մասին։ Պարոն Ավինյան, արդեն 3 անգամ այս մրցույթը չի կայանում նախագծման։ Մենք ունենք հետազոտություններ, մրցույթով հետազոտություններ ենք պատվիրել եւ ունենք հետազոտությունների արդյունքներ։ Եվս 1 անգամ մենք նորից էլ հայտ ուղարկել ենք գնումների վարչություն։ Ուղղակի այստեղ չեմ հասկանում, խնդիր ունենք, վաստակություն չի լինում։ Իսկ պատճառը գիտենք։ Չէ, պատճառը չգիտեմ։ Դե մի հատ եկեք հասկանանք պատճառը, քննարկենք ինչու չեն մասնակցում, խնդրենք նաև մեր գործընկերների նախագծող, որ մասնակցեն այս մրցույթին նույնպես։ Շատ լավ։ Պարոն Մաչյան, ես կարաչարկեմ նաև ներդրողի հետ մի հատ քննարկել, որպեսզի իրենք էլ նույնպես այս հատվածին ուշադրություն դարձնեն, որովհետև ուղիղ մանկական երկաթուղու հետ կապ ունեցող ծրագրի մասին է խոսքը։